Բայդենը վերջապես այդ արեց, որ մարդիկ չեն գնահատում այսօրվա դրությամբ, դե եղավ, հետո ինչ ու անցնենք առաջ, հա, այդ ուղղակի ոչ լավ, պիս խոսքեր չասեմ, բայց իրապես ցույց է տալիս մարդկային իրանց ու արժեքները չասեմ, ուրիշ իրանց ով են իրանք, այդ է ցույց տալիս այդ մարդկանց հետ։ Հիմա տվյալ դեպքում մարդը բերել է ինչ որ վաճառականի, ասենք անշարժ գույքի, որը բանակցություն էր անում։ Եվ ամենահետաքրքիր բաներից մեկը ինչ է, որ ասաց, որ ես հանդիպեցի նորից Պուտինի հետ, ես կարծում եմ ինքը ճիշտ է խոսում, ճիշտ է ասում։ Շատ լուրջ դեմքով էլ ասենց ասեց։ Նույն բանը Թրամփն էր ասել քանի անգամ եւ այլն։ Նույն բանը հիշում եք, եթե Բուշն ասել էր Պուտինի աչքերի մեջ նայեցի, տեսա իր հոգին եւ այլն։ Ինքն էլ դիլետանտ է, չէ՞, եղել։ Պրոբլեմը ինչ է աստեղ։ Ես հարց ունեմ այդ մարդուն։ Դու Նյու Յորքում երբ որ անշարժ գույք ես ծախում, դու տենց հավատում ես քո հետ բանակցող հաջորդ կողմի հետ։